Ես երբևէ Հայաստանից չեմ կտրվել, չնայած 31-րդ տարին որ բնակվում եմ Միացյալ Նահանգներում, բայց ամեն դեպքում կապս ամուր եմ պահել Հայաստանի հետ։ Ինչու չունեք ծառայական ավտոմեքենա, ինչու բաժնի վարիչները չունեն ծառայական ավտոմեքենա, ինչու դուք չունեք թիկնապահ։ Սովետական իշխանության օրոք բոլորս հավասար էինք, չէ՞, բայց ոմանք շատ ավելի հավասար էին, քան մյուսները։ Հիմա այդ ավելի հավասարները վերջին 20-30 տարվա ընթացքում այդ մշակույթը ավելի այլասերվեց եւ շատ ավելի խորացավ։ Ինձ զանգեցին այստեղից, ինձ ասացին, որ գիտես, ասում են, որ ես ինչ պաշտոնն ենք ես տալու, ես էլ ասացի, հետարքիր է, որ ձեզանից եմ իմանում, որ նման բանկը մեր բյուջեն 900 միլիոն դոլարից ավելի, մոտենում է 1 միլիարդ դոլարի։ Երևանի բյուջեն, կարծեմ 130 թե 140 միլիոն է, ճիշտ ասած չեմ ուզում սխալվի ասել։ 1 միլիարդ եւ 1 միլիարդի մոտ է գլենդելի բյուջեն։ 900 միլիոն։ Որը ֆիզիկապես հնար է ծախսել։ Լավ է, հնարավոր է, հավատացեք։ Բաց արա, շապատորա, Pan Armenian TV-ի եթերում։